Քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում իրականացվող ծրագրերի շրջանակում ծավալուն աշխատանքներ են տարվում նաև մանկապարտեզների հիմնանորոգման ուղղությամբ։ Եվս մի քանի օր ու կվերաբացվեն հիմնանորոգված Երևանյան հերթական մանկապարտեզները։ Մանկապարտեզի շենքը ունի 50 տարվա պատմություն, երբևիցե չէր վերանորոգվել, գտնվում էր անուխտար վիճակում եւ պատուհանները եւ մանրահատակը, խմբասենյակները։ Նախակրթարաններում 2021 թվականի ծրագրով իրականացված աշխատանքներին ծանոթացել է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, այցելելով թիվ 107, 5 եւ 144 մանկապարտեզներ։ Ծայրահեղ ծանր պայմաններում էր։ Ու այսօր իրական փոփոխությունը արդեն ակնհայտ է։ Պարոն Արսուն, ջրի սեյսմիկանել են կարել։ Լրիվ սեյսմազինվածություն արել են։ Պարոն Մարտյան ջան, ջրամերձուցիչը 10 սանտիմ պենայա դրված։ Նախագծերի իրագործման հարցում մոտեցումը հստակ է, ընդրված է հիմնանորոգման տարբերակը։ Ծրագրում ընդգրկված մանկապարտեզներն ի դեպ կառուցման օրից ի վեր երբևէ չեն հիմնանորոգվել։ Շուրջ 210 երեխաներ այսուհետ կարող են մանկապարտեզ գալ ապահով, որովհետև մանկապարտեզը ոչ միայն հարմարավետ է, այլ նաև անվտանգ է։ Անհամբերությամբ, ինչպես մենք կոլեկտիվ, այնպես էլ մեր երեխաները շատ ծնողներ սպասում են վերաբացման մանկապարտեզի։ Ինձ համար ընդհանրապես համար մեկը միշտ անվտանգությունն է։ Թանուր երևանցիների, մասնավորապես այս դեպքում երեխաների։ Դրա համար մենք ավելի շատ աշխատում ենք մաքսիմալ շատ շենքեր հիմնանորոգենք, այսինքն սեյսմիկան լավացնենք, աստված Եվրոպայի երկրաշարժն ի կամ ինչ որ մի այլ խնդիր։ Նոր արդեն անցնենք բակերի բարեկարգման։ Լուսավոր, գունավոր ու հարմարավետ խմբասենյակներ, ընդարձակ դալիճ ու մարզասրահ, հիմնանորոգման ծրագրով վերանորոգվում են տանիքները, փոխվում են դռներն ու պատուհանները, ջրահեռացման համակարգերը, ներքին հաղորդալարերը, կառուցվում են երեխաների համար առավել հարմարավետ ցանհանգույցներ։ 73 թվականի շենքը, սա ոչ մի անգամ կոմունալ ինքը չի վերանորոգվել, սա վթարային շենք էր համարյա։ Եվ երևի թե չի պատկերացնում, որ ունենան այսպիսի մի պարտեզ, այսինքն մեր բալիկները ունենան այսպիսի պարտեզ։ Մենք երազում ենք նորմալ մաքուր խմբասենյակ, ցանհանգույց։ Մանկապարտեզների հիմնանորոգման ծրագիրն իրականացվում է ինչպես համայնքային բյուջեի միջոցներով, այնպես էլ Երևանի էներգարդյունավետության ծրագրով։ Դուք գիտեք, որ մանկապարտեզներում երեխաների համար լավագույն պայմանները ստեղծելը մեր առաջնահերթություններից է։ Եվ մենք այդ մանկապարտեզները ոչ թե ուղղակի նորոգում ենք, այլ հիմնանորոգում ենք։ Լուծում ենք բոլոր հարցերը, կոմունիկացիաները, էներգարդյունավետությունը, սեյսմակայունությունը։ 2020 թվականին մենք հիմնանորոգել ենք 12 մանկապարտեզ, դա Երևանի բյուջեով, 2021 թվականին նույնպես Երևանի բյուջեով 8 մանկապարտեզ հիմնանորոգման ընթացքում է, 3-ը արդեն ավարտվել են եւ 14 մանկապարտեզ էներգարդյունավետության ծրագրով ենք հիմնանորոգում եւ 22 թվականին մենք կհիմնանորոգենք եւս 9 մանկապարտեզ նույնպես Երևանի բյուջեով։ Փաստացի այս 3 տարիների ընթացքում կստացի, որ հիմնանորոգել ենք 43 մանկապարտեզ։ Մայրաքաղաքում ընդհանուր առմամբ քաղաքապետանի ենթակայությամբ գործում է 161 մանկապարտեզ։ Կյանքի կոչվող ծրագրերի արդյունքում 2020, 2021 եւ 2022 թվականների ընթացքում փաստացի լուծում կստանա Երևանյան մանկապարտեզների 1/4-ի խնդիրը։